Սիմոնյանը կվամե անդվի և կենտրոնում համար 6 Արման Ղազարյան, համար 4 Եվգենի Ցիմբալյուկ։ Արատ Արմենյանը գրողում շատ վտանգավոր իրավիճակ է Մայլսոն Լիմա և ահա Մելիխովն է փրկում շատ լավ խաղացող Արտուի դարպասապա Ռոմերսիոն և Ստյոպա Մկրճյանն են խաղում կենտրոնական պաշտպանի գոտում, Խուլիո Բուենոն մնացել է պահեստայինների նստարանին, գրողում է Արարատ Արմենյան ու Գոֆիրմինո շատ լավ գրող է, բարձր ստացվեց արվածը, Ուան լրիվ այլ հատվածում էին բացվել, իսկ հիմա հետևում է Արարատ Արմենյան, պատասխանը չկա, կանոնների խախտու Ֆիրմինոյի կողմից, նա առաջ անցավ Ցիմբալյուկից Ֆիրմինոյ և այստեղ Արմենյան իր դարպասը անառիկ է պահում, Ագդոն Գերազանց խաղաց Տենտոն Յենե արված և նորից Մելիխով, Սևոլոդի Երմակովն է, Լեոն Սաբուա և գոլ 1-0 Ուրարտուն, 10 հոգով մնացած Ուրարտունը այսպես է արձագանքում, հերթական անկյունայինը Մայլսոն Լիման կիրասնի, փոխանցում տուգանային հրապարակ, պայքարեց Ռոմերսիոն ու Գոֆիրմինոյ և փակում են արվացի ճանապարհը, Տենտոն Յենե կարող է նաև հարվածել, Տենտոն Յենե և Ալեքսանդր Մելիխով գերև գրանցել 4 արդյունավետ փոխանցում, Սերգեյ Մկրճյան և դարպասածողը փրկեց Արարատ Արմենիային, ոչ, վատ փոխանցում էր, վերադարձնում է գնդակը Կարեն Մուրադյանը, Կրկին Ֆիրմինո հարված Մելիխով, հարվածողը Մկրճյանն էր եւս մեկ հարված Էզայի կողմից բարձր էր, Պոլյակովը մնում է գնդակով, Խուրցիձե, Դավիթ Խուրցիձե, Երմակովն է փրկում իր թիմին,